Վրաստանի Սամսխեջա Վախմարզի Ասպինձայի շրջանի Միակայա բնակգյուղում Դամալայում յուրաքանչյուր աշխատատեղի ստեղծում առաջնային ու կարևոր սոցիալական նշանակություն ունի։ Նմանատիպ աշխատատեղերի ստեղծման խթան եղավ գյուղում Բարերար Սոս Սահակյանի կողմից հացի արտադրամասի ստեղծումը։ Հայրենի գյուղի ծաղկման ու զարգացման, ինչպես նաև շատերին աշխատանքով ապահովելու նպատակ ունի արտադրամասի բացումը։ Այդ բերքիած մեծ իջալը Զիքոյ արգայություն եւ զորություն եւ փառք ավիդյանը սամեն։ Շնորհավոր լինի։ Շնորհավոր լինի։ Ցանկացած աշխատատեղի ստեղծումը Սամսխեջավախքի ռեգիոնում շատ կարևոր է։ Այդ իմաստով մենք մոտավորապես ակնկալում ենք 10-ով ավելի աշխատատեղեր, կոնե առաջինքա 1 տարվա ընթացքում, միգուցե հեռանգարում ավելացում աշխատատեղերի, դա խիստ առաջնային է ժողովրդի համար տեղում աշխատանք, եկամուտ վաստակ ունենալու իմաստով։ Կողտայում արտադրված հացը որակյալ ու անուշը համ է։ Վրացական ծագում ունեցող այս բառն հիմնադիրների խոսքով կբնորոշի հենց արտադրամասի բարձրորակ արտադրանքը, որն էլ կհասնի վրացական այլ գյուղերու քաղաքներ։ Անվանումը վրացերեն լեզվով նշանակում է սիրուն, գեղեցիկ, հայերեն էլ այս տարածքում կան հին տեղանուններ, համընկնում է այդ իմաստով։ Հնչեղությունը երկու կողմի համար էլ ընդունելի է, առավել ևս, որ լավաշը պիտի սպառվի ամբողջապես ոչ միայն Սամսխեջավախքի, այլ նաև վրացական այլ մարզերում։ Վրացական այլուրից հայկական լավաշ, հայ տեխնոլոգների միջամտությամբ արտադրանքը ստանալ հաջողվել է, իսկ արտադրամասը հագեցված է նորագույն սարքավորումներով ու վառարաններով, որն էլ կապահովի հայկական լավաշի որակն ու համը։ Սկզբից կնտում ենք, խմորը հունցում ենք, կնտում ենք, հետո այդտեղից բացում է, այնտեղից կծում է, այս վառարանի միջով գալիս է, ես այդտեղ վերցնում եմ։ Հայկական տեխնոլոգների շնորհիվ ստացանք վրացական ալուրներից նորմալ լավաշ, դե արդեն մենք վաճառքի նոր ենք մտնում, բայց արդեն ցանկացողներ կան տարածաշրջանում։ Դամալայի համար առաջնային նշանակություն ունի արտադրամասը գյուղի տնտեսական զարգն ապահովելու ու սոցիալական խնդիրներ լուծելու առումով։ Շատ մեծ աշխատանք ենք կատարում գյուղը պահպանելու, գյուղում հայաթափությունը դադարեցնելու համար։ Հուսա առաջի գործերից մեկն է, ինչքան ես տեղյակ եմ, նաև ծրագիր կա, մեծ ծրագիր կա, որը կողքի լրիվ տարածքները պետք է իրացվի եւ նոր արտադրություններ կազմակերպի։ Ամենակարևոր նշանակությունը գյուղի համար դա աշխատատեղ բացելը, արդեն մի քանի աշխատատեղ եւ սպասում եմ նորից ավելացում աշխատատեղերի համար, արդեն խոսել ենք։ Կողտայի աղը հացն ու ջուրը օրնվեց, որը նշան է շարունակականության ու այն բանի, որ Դամալայում այսուհետ ամեն օր կտարածվի հայկականության ու շարունակականության խորհրդանիշ համարվող լավաշի հոտը։ Իսկ Ջավախքում ու այլ մարզերում տարածվող արտադրանքը ապացույց է կլինի նրա, որ Դամալայում այսօր էլ շարունակում են ապրել ու արարել հայեր։ Տիգրան Ուղղինյան, Արթուր Մարգարյան, այսօր։